Եւ այսօր սահմանին մեր խաղաղությունը պահպանում եւ պաշտպանում են Հայաստանի Հանրապետության զինված ուժերի փառապանծ գեներալներ, սպաներ եւ զինվորներ։ Եվ նրանք հոգով եւ մտքով այստեղ են։ Կան վախկոտ գեներալներ եւ դասալիքներ, եւ այո, նրանցից շատերը դատվում են։ Մյուս մենք ունենք թալանչի գեներալներ, որոնք անցնում են ապօրինի գույքի գործով, եւ մենք ունենք կոռուպցիայի գործերով անցնող գեներալներ, եւ գեներալի ուսադիրը ոչ մեկին, ընդհանրապես ես կարծում եմ, որ մենք հերոս բառը պետք է շատ զգուշ օգտագործենք, որովհետեւ այնքան օգտագործել ենք այդ բառը, որ ըստ էության ստացվում է, որ մենք իրական հերոսներին լղոզել ենք վերբալ հերոսների մեջ։ Այո, մենք եթե այդպես չլիներ, կամ այդ ինչ նորություն է, որ մի հատ էլ նորից բան են դարձրել, վիճարկման առարկա են դարձրել։ Այն որ մենք տասնյակ հազարով մարտական առաջադրանքը կատարելուց հրաժարված մարդիկ ունենք, այսինքն այդ էլ պիտի ինք ումից ենք թաքցնում, ուզում եմ հասկանամ, ումից ենք թաքցնում։